ժողովրդան, արդեն YouTube-ում ենք կանք, կարող եք մտնել YouTube-ը, ընդեղից նայեք։ Ուրեմն այսօր խոսալու ենք խաղաղության մասին։ Ուրեմն գիտեք բոլորս, որ սա ես համարել, իհարկե խաղաղությունը դա շատ մեծ կապ ունի, մենք ուզում ենք, որ լինի խաղաղություն, բայց եթե ուզում ես խաղաղություն լինի, եթե ուզում ես հասնես խաղաղության, ուրեմն անպայման պետք է պատրաստվես պատերազմի։ Ու ես նոր կարդացի, որ դիրքերից մեկում հարձակում է տեղի եղել, չգիտեմ ինչքանով է դա տեղեկությունը ճիշտ, եթե ինչ-որ մեկ ավելի լուրջ տեղեկություն ունի, խնդրում եմ գրեք ինձի, որպեսի տեղեկանանք։ Հիմի մեզ ինչը պետք, նախ և առաջ, եթե ղեկավարությունը խոսում է, որ մենք չունենք զենք զինամթերք, զենքի պակասությունը, ասում են, ես տեսեցի մեր հարգաժան դերասանների Արտյոմ, եթե չեմ սխալվի անունը, քաղաքումի միջի մինասը, եթե քիշեք, բանակումի միջի մինասը քիշեք, ես ես լայֆը նայեցի, ինքը պատմեց ու ասեց ինձ զենքեր են կռվում, ինչ թվի զենքեր կան, ու հիմի հենց այդ առաջնահերթ հարց է ծագում, ինչու անգամ թեկուս հենց հիմի ոչ մի քայլ չի ձեռնարկվում զենք զինամթերք ձեռք բերելու համար։ Պաշտպան, հասկանում եմ, Ռուսաստանը զեն եկա զենք զինամթերք է բերել, բայց մենք երի ուզում ենք անպայման մեր հույսը դնենք ուրիշի վրա, իսկ միջդեռ մենք պետք է մեր հույսը դնենք առաջինը մենք մեզ վրա։ Հիմա հենց խնդիրը նա է, որ մենք ինչու չենք զբաղվում շտապ զենք և զինամթերք ձեռք բերելու համար, չենք զինում ու չենք մեր զինվորներին չենք նախապատրաստում։ Ես չեմ լսում ոչ մի կոչեր, որ ասենք կամավորներ եկեք պարապունքների, ծանոթացեք զենքի հետ, զինամթերքի հետ, անցկացնեն պարապունքները, ով ունի գարանտիա մեկ շաբաթից, մեկ ամսից, մեկ տարուց չի լինելու պատերազմնորից։ Մենք ոչ մեկս չունենք, ինչ է արվում, ոչ մի բան։ Հակառակ գնում է աթոռի կռիվ, գնում է դիկտատուրա, դրա մասին նույնպես կխոսանք։ Թուրքիան զորք երեցում մեր սահմանների մոտ, հայ-պարսկական սահմանների մոտ զորքի կուտակումներ են տեղ ունենում։ Ու հիմի ոչ մի բան չի արվում, բանակի համար պետք են զենք, զինամթերք, պետք են մթերք, ուտելիքներ։ Ես նաև գիտեմ, որ զինվորների կողմից շատ բողոք է եկել պնդերի ուտելիքի համար, անգամ մարդիկ ասում են, որ պնդերի ուտելիքը դա կարելի է համարել զենք հենց մեր զինվորների դեմ, այսինքն շտապ հարկավոր է այդ մնացած հին ուտելիքները, չգիտեմ ով որտեղ առել դա, հետո կքննեն, որը ենթակա չի ուտելու համար, պետք է շտապ ձևի փոխանցել 8000 պաշարներ հավաքել, այն էլ դեմը ձմեռ է, հարկավոր են հագուստներ զինվորների համար, ձմեռվա համար։ Ես իմ կոչն եմ անում, հուսով եմ, թեպետ չեմ կարծում, որ պաշտպանության նախարարությանը դա այդքան հետաքրքրում է այս րոպեին, բայց շտապ հարկավոր է զին վեր ժողովուրդ, ինչքան է ռուսը հիմի մեր կողքին, աջակցումա կամ չգիտեմ լիքը զորք բերեցել, մենք ինքներս պետք է զինվենք, պետք է պատրաստվենք նոր պատերազմի։ Թուրքը հաղթելուց հետո նա չի կանգնելու, նա ավելի շարունակելու է, ավելի շատը փորձելու գրավել, ավելի շատը փորձելու զավթեր, ավելի շատը նրա խորժակը բացվել, և սա մեծ խնդիր է Հայաստանի պետականության համար։ Երկրորդը, կուզենայի խոսել հիմի դիկտատուրայի մասին։ Ինչ է դիկտատուրան։ Երբ Պաշտոնյան փորձում է
իր բոլոր արարքները, արդարացնել, կամ անգամ մեղքեն ընդունելուց հետո չմեղանչել, որ չի փորձում հեռանալ աշխատանքից, փորձում է օգտագործել ինչ-որ խմբավորումներ իր աթոռը պահելու համար, այդ ամեն ինչը արդեն ցույց է տալիս դիկտատուրայի սկզբը. Իսկ այս դեպքում ոմը պատմության մեջ ոչ մի կրված ղեկավար, պատերազմական կրված ղեկավար, օրինակ բերենք, ղեկավարենք եկեք Ֆրանսիան. Եվ երկրորդ համաշխարհային պատերազմում Ֆրանսիան խաղաղ կապիտուլյացիայի ենթարկվեց, ու ցույլ տվեց գերմանական զորքերը մտնեն Ֆրանսիա, իսկ նայց հետո երբ գերմանիան սկսեց արդեն փախչող գերմանացիների հետևից պատերազմել ու ներքին պաշտպանությունը միջև էր ստեղծեց, այդ հաղթող ֆրանսիական ուժի ղեկավարները եկան պաշտոնի, ինչպես դեգոլներ, Շարլ դեգոլը, գեներալ, որն դարձավ Ֆրանսիայի պրեզիդենտը, եւ իդեպ շատ լավ կառուցեց Ֆրանսիան, շատ շուտ հանեց ոտի եւ սարքեց ատոմային ռուբլ ունեցող պետություն, որով իսկ ապահովեց հետագայում Ֆրանսիայի կյանքը. Այսինքն, երբ որ ղեկավարը կրվում է, նա պետք է բար լինի, կամավոր թողի գնա. Եվ մահամնումավատ, եթե ինքը այլևս ձև չունի և որոշակի իր սխալները ինքը ընդունում է. Իսկ այս դեպքում Փաշինյանը երեք ազգային ժողովում ինքը ասաց, որ այո, ես սխալ եմ, ես ընդունում եմ, ու հետաքրքիր այդ ձևի մի հատ փոքրիկ կադր կար, ես փորձել եի պահել. Ցավոք ստացի ջնջեր են, չգիտեմ խի, որ ինքը ընդը կարծում եմ, թե վերջին մասն է երևի, խոստովանում է, որ այո, ես սխալ եմ, սենց-սենց. Այսինքն, եթե դու այդքան բանը հասկանում ես, եթե դու հասկանում ես քո իշխանությունը, քո գործողությունները սխալ են ու դու բերել ես պարտության, անկախ նրանից, որ դու այդ պարտության քրես զինվորի կյանքը փրկելու, դա կապ չունի. Ցանկացած ոք, ովքեր որ ունեն բիզնես կամ գործ ունեն բիզնեսի հետ, եթե գեներալնի դիրեկտորը հասնում է սննկացման բիզնեսը, բիզնեսատերը ամենաառաջինը հեռացնում է գեներալնի դիրեկտորին, գլխավոր ղեկավարին։ Այս դեպքում նույնպես Փաշինյանը պետք է բարոյական բանացիներ եւ ինքը փորձի իշխանությունը հնելիս պահելով փոխանցի նոր մարդկանց ու հեռանա։ Այդ ձևերը կան, տարբեր ձևեր տարբեր մարդիկ առաջարկում են, բայց ցավոք սրտի միջով հիմի ոչ մի դեռ ոնց որ շարժ մենք չենք նկատում։ Եվ դա նույնպես դիկտատորի նախանիշներն են, որ սկսում է դիկտատուրը Հայաստանում։ Իսկ եթե դա սկսվեց մեր պայմաններում, դա կբերի քաղաքացիական շատ զոհերի, ոչ թե իր հետ բախման, ոչ, այս սովի անարդարության պատճառով կբերի հայաթափման եւ կբերի սովամահության շատ-շատ մարդկանց, անգամ ինքնասպանության։ Դրա համար մեր ղեկավարությանը իմ կոչն է, ես այսօր ասացի ազգային ժողովում դեպուտատները խոսում են, ու ես ընդհանրապես մի հատ հարց ունեմ։ Եթե դուք սաղ եք հասկանում, որ դուք սխալվել եք, դուք տապալվել եք, ի՞նչ եք անում դուք նստած տեղը, ի՞նչ եք դուք փոխում, ինչու դուք չեք փոխում ինչ-որ մի բան։ Եթե դուք հասկանում եք, որ դուք տապալվել եք, ուրեմն փոխեք, ուրեմն փոխեք ձեզ, որպեսզի փոխվենք հայրերը, ինչու է պետք առջել աթոռից։ Իհարկե այդ ամեն ինչը պետք անել սահուն, քաղաքակիրթ միջոցներով, բայց այդ ամեն ինչը պետք է բերի դրան։ Բայց ինչպես որ հիմի տեսնում եք, այդ ամեն ինչը դրան չի բերում։ Նաև այստեղ ես երիկը միացնեմ ձենը, վիդեոն արդեն չեմ դնի, բայց կարծում եմ ճանաչում եք այդ տվյալ ժուրնալիստին, ձենից գուցե շատերը իմանան, Տիգրան Թեոսյան, կները Քեոսյան։ Երբ Տիգրան Քեոսյանը ռուսական լրատվամիջոցներում մեր ազգի անունից, մեր հայերի կողմից թուրքերին, ազերբայջանցիներին ցույց էր տալիս ու իր խոսքերով այրում էր նրանց սրտերը, լցում էր ցավով, բոլորը նրան ծափայլում էին, բայց ահա երբ որ նա խոսում է ճիշտ մասին,
որը ոմանց համար ձեր չի տալի նորից, որտեղ մարդիկ պաշտում են անձին եւ ոչ թե պաշտում են հայրենիքը, միանգամից այդ մարդուն ես օրինակ շեռը մարե վիդեոն, մարդիկ սկսում են ինչ-որ անկա բաներ գրել, դնել այդ մարդու համար, այդ մարդու հասցեին։ Մեր ազգի մեծ պրոբլեմներից մեկը այդ երկու երեսանիությունն է, ինչու են մենք երկու երեսանի։ Մենք ասում ենք ինչու ենք պարտվել, դա պատճառներից մեկն է, որտեղ մենք չենք շարժվում ազգային շահերով։ Մենք շարժվում ենք մեր շահերով, հորոխորտողու շահերով, բարեկամի շահերով, նրանում երկրպագում ենք նրա շահերով, բայց գերագույն շահը ամեն հայի համար դա պետք է լինի ազգային շահ եւ ճշմարտությունը, ոչինչ բացի դրանից։ Բայց արի ուտես, մենք այդ ամենը չենք ուզում անենք։ Ես կփորձեմ միացնեմ, որպեսզի մենք լսենք իրեն։ Բարձրաձայնով կդնեմ, քանի որ YouTube-ով եմ միացել այդ հիմա, նորից միանում, սորի է գալի։ Ես սա վիդյոներից սկսում եմ ջնջել Facebook-ից։ Ժողովուրդ, չի բացում, սա բաները արդեն քանի հատ վիդեո ես հետաքրքիր, ասենք, ոնց հասկանում եմ, հակաքաղաքական ինչ վիդեոներ դրվում է, հետո նորից ջնջվում են դեմ թափով։ Դա նույնպես դիկտատուրայի նախանիշներն են։ Եվ ես մի անգամ փորձեմ չբացել։ Պաշինյան, լսեք, тварь и предатель, и останется таковым в памяти армянского народа навсегда, не потому, что начал проводить многовекторную политику 2 года назад, придя к власти в результате цветной революции. Нет. Он гнида и предатель, потому что даже в ситуации национального коллапса, спровоцированного, кстати, во многом им самим, он не смог подняться над своим мелким мышлением миньона Запада и принять единственно верные решения, от которых зависело выживание, выживание родного народа. Не захотел, не смог, струсил. И теперь мразь. Каждая капля армянской крови, пролитая на полях Карабаха, каждая смерть, каждый стон раненого, каждая слеза, пролитая родителями на могиле погибшего сына, на твоей никол совести. Запомни. Այս մարդը երբ որ ռուսական արիքները ասեց, որ Ղարաբաղում 100,000-ից ոն թիվը չեմ շում, մի քանի 100,000-ից ավել մարդիկ պատերազմում են, 100 միլիոն հասնող Ադրբեջանա, թուրքա, պակիստանական պետության ու ազգերի դեմ, պլյուս իսրայելական եւ բան, ու ասաց, որ այդ մարդիկ մի բան են հիմի մտածում, այդ բոլորին որտեղ են թաղելու, հայերը հպարտանում են այդ իրախոսքերով, գովում են, այո, բան, շիրին անում, տարածում են, բայց հենց մարդը իր դիտարկումներով, իր իզահանգներով սկսեց քննադատել Փաշինյանին, ոմանք սկսեցին իրան անպատվել։ Մեր ազգի խնդիրն է, որ մենք չենք կարող դնենք առաջնայինը, ինչն է կարևոր։ Արդեն քանի օր է, որ այդ պայմանագիրը կնքված է, ու ինչ է կատարվում, ժողովուրդ ջան, երեմ ասում, զինվում ենք մենք, պատրաստվում ենք, մենք չունենք ոչ մի գարանտիա, որ պատերազմը վերջացել է։ Պատերազմը կարող է ամեն րոպե շարունակվել ավելի ու ավելի թեժ։ Մենք պետք է սկսենք պատրաստվել հենց այսօրվանից, գոնե մեր ղեկավարներությունը պետք է դա հասկանա։ Նաև հիմա ուզում եմ խոսամ, մի բժիշկա, այդ ես իրա վիդյոն պահել էի, բայց այդ մեկը ուրիշ տեղ եմ ոնց որ սեյվ արել, հիմա իմ համակարգչում չկա, որտեղ ինքը երգ առաջարկում, ու երգի ինչ է գալի, ստիպել
Ռուսաստանին գցելով փակուղու մեջ, որպեսզի Ռուսաստանը աշխատի հանուն մեր շահերի։ Բայց մենք երի գալիս ենք, այսինքն ինքը առաջարկում է երի նույն իրավիճակը, ինչ որ կատարվում է, կատարես Փաշինյանը։ Այսինքն ինքը ասում է, եկեք դնենք պայման, ոչ թե պայման, պահանջենք, քանի որ այլևս պատերազմային բան, Ադրբեջանի հողերը հետ ենք տվել, այլևս հետ են վեկալ է, չկա կոնֆլիկտային սկզբնական պատճառը, ռուսական բանակը նրա համար ուզում է պաշտպանի, բայց մենք էլ պաշտպանության կարիք չունենք, Հայաստանից, այսինքն հայ-թուրքական սահմանից հանենք այդ զորքերը, պահանջենք, որ ռուսը դուրս գա։ Ու այսպիսի բան էր, իրա կարծիքով ռուսը պետք է վախենա ու էթա համաձայնության ու մեր համար անի այն, այսինքն մեր համար բերի հետ մեր հողերը։ Ու այս ձևի ծայրահեղ մտքեր են պտտվում։ Ուրեմն ասեմ, ցանկացած պլան կազմելու համար, եթե դուք պլան եք կազմում, իսկ սկզբանը ձեր համաձայնվում այդ պլանը կատարյալը, բայց եթե դուք ձեր մեջից դուրս գաք և փորձեք պլանի հակառակ կողմից մերժողական ձևով մոտենալ պլանին, դուք տեսնում եք այնքան բացասական վիճակներ կա։ Առաջինը ռուսը քան միշտ ցույց է տվել, որ ինքը այն ազնա, որին հետ չես կարա դուստի բողապար խոսաս, եթե նա ունի լուրջ ուժեղ պետականություն։ Միայն Ռուսաստանի պետականության քանդվելու դեպքում ռուսին կարելի հրամայել ու ստիպել ինչ-որ մի բան անել։ Ու այդ մարդիկ չեն մտածում, որ հանգարցակի դու ռուսին ստիպես, պայման դնես իր դեմ, ասես կամ սենց արա չես զորքերդ հան։ Ռուսը արդեն Լեռնային Ղարաբաղում իր բազան դրել է 5 տարով։ Հավասար, օքեյ, լավ, ես հանում եմ Լեննականից ու սվող սահմանից ռուսական զորքերը։ Ասում եմ, օքեյ, ուզում եք հանում եմ, ես ձեր պայմանին չեմ հետա։ Այդ մի անգամ ես ձեր շանտաժին ենթարկվեցին, դա նշանակում միշտ պետք է շանտաժանեք։ Ոչ մի խելացի մարդ չի հետա ենթարկվի շանտաժին։ Ասում եմ, լավ, օքեյ, ես հելնում եմ, հանում եմ իմ զորքերը։ Վերջի ինքնաթիռը, որ կտանի վերջը ռուսական սահմանապահին Հայաստանից, Հայաստանի Հանրապետությունից դուրս, մեկ ժամ անց, երեք ճակատով կսկսի պատերազմ։ Ճակատ առաջինը, Արևմուտքյան կոմից, հարձակում Լենինականի վրա, Կարսի կոմից։ Երկու ևս ճակատ, Նախիջևյանի և Արմավիրի կոմից, Թուրքիայի կոմից արդեն, իսկ Նախիջևանի կոմից, Արարատի կոմից, հարցակում Երևանի վրա։ Նաև իհարկե կարող է լինել ազերբայջանական հարցակում Վրաստանի սահմանամերձ ու Գեղարքունիքի սահմանների կոմից։ Այդ հանճարեղ պլանը, որ դու գրում եք, ստեղծում եք։ Բարև, բարև Գոգոլ ջան, մերսի, Պոլշայից բարևում եմ մեզ։ Այդ հանճարեղ պլանը, որ դու գծում եք, այն էլ լինելով բժիշկ, ես գիտեմ, ինքը շատ բժիշկ կա, ասենք ես մեկ-մեկ լսել եմ Եթեները բժշկությունից, բայց մեր հին կինոյի ասածով մյուզիկան չզբաղվել պոլիտիկա, դա է մեծ պրոբլեմը։ Որտեղ երբ որ սիրտը ինֆարկտ է ստանում, ուղղակի չես կտրում գծում և անոթները կպցնում իրեն, ասում ես օքեյ, առանց սրտի գնա ապրի, չէ։ Այս դեպքում էլ չինդում այն պլանները, որ դու գցում ես, չես կարող ստիպել գերտերությանը աշխատել քո համար։ Դու կարաս համագործակցես, դու կարող ես առաջարկես ավելյան շահավետ համագործակցություն, որտեղ և կպաշտպանեն քո շահերը, և այդ գերտերությունը կունենա շահերը։ Այդ դեպքում միայն գերտերությունը քեզ կօգնի։ Այս դեպքում այդ երեք, որ ես ասացի, հարձակումներ Թուրքիայի կողմից մեկ ժամ անց, երբ ռուսական զորքերը կետան Հայաստանից, ի՞նչ է կատարվելու։ Չգիտեմ, քանի ժամ է պետք նվահասեն Երևանին, բայց ռուսական ղեկավարությունը այս ձևի սուրճ խմի, կխմի ու հեռախոսները կանջատի, մինչև կհայտարարեն, որ արդեն թշնամին Երևանում է։
Հա Գոգոր ջան, գրի հարցը կպատասխանեմ։ Քայտարյամը ճշտամին Երևանում է։ Գրավում է Երևանը։ Կատարվում է այն, ինչ որ կատարվում էր 100 տարի առաջ՝ բռնաբարություն, սպանություն եւ ամեն ինչ։ Նայից հետո կամ կօգտագործվի ատոմակայանը ռուսը կտրակցնի։ Այդպիսով այդ տարածաշրջանում այլևս մի 30-40 տարի պատերազմ չեն լինի։ Դանով կդրելով պանթուրքիզմը։ Կամ վերջի, ասենք, եթե ինքը ցանկանում է պատերազմը Թուրքիայի հետ, ընդամենը մի հատ ռումբով կխփի, եւ Երևանում արդեն գրաված Երևանը ուրա գորացող թուրքական զորքերի հետ կհավասարացնի գետին։ Կփրկի եւ բռնաբարվող մեր հայ ազգին մահով իհարկե, կփրկի, բան, կսպանի եւ թշնամի թուրքերին։ Իսկ նայց հետո ընդամենը մեկ բանակային դիսանտը բոլ է այդ տարածքը հետ բերելու համար, փակելով օթային տարածքը։ Այսինքն մարդիկ առաջարկում են պլան, որի տոկը այսպես կարա լինի։ Դուք ձեր կարծիքով դուք KGB-ի ամենաուժեղ մասնակիցներից մեկին կարող եք մատի վրա ֆորցնեք։ Շորտ, եթե դուք կազմում եք պլան, ես սա հարցը հղում եմ արդեն նրանց, ովքեր պլաններ են սիրում կազմել ու մյուսներին բացատրել, բայց չնայելով պլանի դրական ու բացասական կողմերը։ Ասելով ռուսը ուզի չուզի պետք է համաձայն, չէ, ահա ռուսը այզևի վիճակ ունի։ Իրա բազան 5 տարով Ադրբեջանում դրած է։ 5 տարով։ Իսկ Թուրքիանի տարբերություն Հայաստանում, որ մարդիկ պլաններ են գծում, ունի լուրջ մասնագետներ, որոնք գծում են պլանները։ Նրանք տեսնելով ինչ է կատարվում, շաշտուտ այդ ամենը կազմակերպեն, եթե արդեն իրանց հաշվորդների մեջ դա չկա։ Իմ կարծիքով կատարել այդ հաշվորդների մեջ, ու դրա համար հիմի Թուրքիայի սահմաններին զորքեր են լցվում, ուցե սպասվում է հարձակում։ Հիմի տնան գոքրումից ինչ հարցնում, ըստ քեզ Գոգոր ջան, իմ կարծիքով ցանկացած բնական մարդ պետք է լինի հիասթափված, բայց չպետք է հիասթափվի։ Այսինքն դա մի շոկային պահ է, որ մարդը պետք է ապրի, բայց նրանց հետո սթափվի ու մտածի ինչ ենք անում։ Ամեն անգամ պարտությունը դա մի նոր հաղթանակի սկիզբ է։ Պարտվելուց հետո կարող ես կատարել քայլեր, որպեսզի գնաս նոր հաղթանակի։ Սկսես գցել քո պլանը, նախապատրաստվես։ Այսինքն, եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվի պատերազմի։ Դա չգրված օրենքներից մեկն է։ Դրա համար, ինչքան էլ որ մենք հիասթափություն ենք ապրում, ինչքան էլ մի կոմը ասում է, եթե խաղաղություն չկնքվեր, մենք շատ զոհեր կունենայինք։ Բայց այդ կոմը չի ուզում ասի, օքեյ, մենք փրկվեցինք, մերոնք փրկվեցին, բայց նրանք ովքեր զոհվեցին, եթե դա պիտի լիներ, ուրեմն շուտ անեիք։ Ես չեմ ասում ահա թե առաջի օրը, շուտ անեիք, միջև շուշի հասնել անեիք։ 5 օր շուտ, մի շաբաթ շուտ։ Այդ նույն պայմանագիրը, եթե Թուրքի դեմը եպել դնեիք, առանց պատերազմի, ասել ես այդ պայմանագրի համար, ախի Ալիևը առանց պատերազմի հաղթելու չէր ուզենա, Ալիևը առանց իր քաղաքացիներին կոտորելու չէր ուզենա հաղթանակ, կուզենար, ոնց չէր ուզենա, ոնց չէր համաձայն, եթե նույն պայմանը դնում էր, եթե դու պիտի գայր դրան, եթե դու գիտես, որ դու զենք ու զոր չունես, եթե դու գիտես, որ քո զենքերը 90-ական, 80-ական, 50-ական թվերի են, իհարկե պիտի միանգամից ուրմը դրան գայր։ Միտինգ անեին, թող կանչեին ողջ հանրության, ասեն ժողովուրդ սենց է, կամ հիմի բոլորս տունը ինչ ունենք, վեկարում ենք, եթե մենք սահման մեռնելու, կամ պայմանագիր ենք ընկնում, որ զորույցներ չունենանք, քանզի մեր հայերի կյանքը շատ թանկ է։ Արվեց դա։ Ոչ, ես շատ ուրախ եմ, որ զինվորների կյանքը փրկվեց, բայց նրանք, ովքեր մահացան, մենք չպետք է մոռանանք։ Նրանք, ովքեր վիրավոր են, չպետք է մոռանանք։ Ինչի համար նրանք վիրավորեցին ու մահացան։ Եթե կարելի է նրանց փրկել, ինչու չփրկեցին նրանց։ Նրանք մերը չեն, սրանք մերն էին։ Մենք չպետք է տարբերակենք։
հենց առաջինես հղում եմ մեր կրող տղերքին, տղերք, եթե դուք լավ գիտեք ու բացատրում եք, որ հիմի Փաշյանը ճիշտ արել սենցը, նենցը նայ, հասկանում եք միջազգային օրենքներից, հասկանում եք ներքին քաղաքականությունից, հասկանում եք դիվանագիտությունից, շատ լավ, բարի, ես չեմ ձեր հետ սպորի մեջ մտնում, ինչի՞ չէ, կարակ եւ հասկանաք, դուք տեսնում եք, որ մենք կրվում ենք, այդքան բանը հասկանալով, իմանալով Երևանում ինչա կատարվում, Ռուսաստանը ինչ ասում, Ամերիկան ինչ ասում, դուք չեք իմանում մեզի մեր ղեկավարությունը, Արցունը, Արայիկը, Փաշինյանը տելևիզորով ինչ էին ասում։ Քիչ էի ձայն բարձրացնում, ասեք խափում են ժողովուրդ, չհավատակ Արայիկին, չհավատակ նրանց, որովհետև մենք կրվում ենք, մենք չենք կրում։ Ասեք մեզի, հիմի եք ասում ինչի համար։ Դուք ուրախ եք, որ ձեր կյանքը փրկեն, ես նույնպես ուրախ եմ, որ ձեր կյանքը փրկեն, բայց մենք կարայինք ավելի շատ մարդկանց փրկեինք։ Այդ դեպքում կարայինք փրկեցինք, չէ, կարայինք ավելի քիչ վիրավորներ ունենայինք, կարայինք արեցինք, չէ, ով լռեց, ով մեզ ճիշտ տեղեկություն չտվեց, ով մեզ ճիշտը չասեց, եթե դու գիտեք, որ ղեկավարությունը մեզ խափում է, ու դուք հիմա խափող ղեկավարության կողքին եք, որտեղ նա ձեր կյանքը փրկել է, բայց մնացածը, այս է մեր հայությունը, սա է մեր միացությունը, թանգացնել մեկի կյանքը ու մոռանալ մյուսի կյանքի մասին։ Ընկերներ, եղբայրներ, դա չի լինում, թանգ է բոլորի կյանքը, չի կարելի մեկի կյանքը գնահատել շատ բարձր, մյուսի կյանքը շատ ցածր։ Ես, եթե Գոգոր ջան հարցնում ես, թե Ամերիկայի ղեկավարությունը, նրանք այդ ամենը չմարսելու են, նրանք են համաձայն, որովհետև երբ որ Ամերիկան խաղաղություն պայմանագիր բան արեց, որ կռիվը մի կրակել է դադարի և նստն իր այդ բանակցության, ինչ արեց Թուրքիան ու Ադրբեջանը, Ամերիկան շանտեղ չտերին։ Եթե դու կարծում եք, իրանք դրանից չէին վիրավորվել, վիրավորվել են երևի, բայց իրանք հասկանում են, որ իրանք են ամոթով մնում միջազգային իրանց ժողովրդի ու միջազգային հանրության դեմ, որտեղ ոչ Ֆրանսիային բանը տեղ դրեց, ոչ Ռուսաստանին, ոչ Ամերիկային, և դրա համար Ռուսաստանը չլռեց, նա մցրեց իր զորքերը, բայց մնացածը ուղղակի սպասում են, երբ պիտի ռուսը մտցնի ու իրանք այդ բեռից ազատագրվեն, ու հենց Ամերիկան այդ բեռից, որտեղ այսևի պատերազմական վիճակը ամերիկյան ընտրության ընթացքում իրանց համար ծանր բեռը դա, որտեղ իրանք պետք է ցույց տան իրանց ընտրողներին, միշտ ամերիկացիք սիրում են հաղթող պրեզիդենտ, դա համար բոլոր պրեզիդենտները Ամերիկայի իրանց մանավանդ երկրորդ ընտրվելու ընթացքում, մինչև ընտրվելը պետք է գրային ռազմական հաղթանակ, որպեսզի ցույց տան, որ քանի ես կամ, երկիրը անվտանգ է, ոչ թե պարտություն, հաղթանակ։ Գոգոր ասում է, ստեղ շատ են հիասթափվել, Գոգոր ջան, էլի եմ ասում, բրատս, հիասթափությունը դա ինչ շոկն է, որ սկզբից ապրում են, բայց շոկից հետո մենք պետք է սթափենք, եթե ինչ-որ մեկը մտածում է պատերազմը վերջացել է, դա մենակ կմտածի Փաշինյանը, որ ինքը գրեց ու պատերազմը վերջացավ, դա կարող է մտածեմ որոշակի ինչ-որ մարդիկ, պատերազմը չի վերջացել, այն տղերքի կյանքը, որ փրկվեց խաղաղության պայմաններով, դա ժամանակավոր է դեռ, ցավոք սրտի, որտեղ ցանկացած պահին պատերազմը կարող է նորից հետալ։ Այսօր ասում եմ ազգային ժողովի ելույթը, հա, չկա տարական կուլտուրա շնորհ, չկա, և ոչ միայն ազգային ժողովում դա չկա, մենք էլ իրար հետ չունենք, երբ որ մենք ասում ենք, ով իմ կյանքը փրկեց ես Փաշյանի կոմիցը, դու կռվում ես հայրենիքի համար, դու ես հայրենիքի կոմից, կապ չունի,
կապ չունի դու քո կյանքով փրկես։ Որտե՞ղ դու ոչ մի գարանտի չունես, որ այդ քո կյանքը վաղը նորից վտանգի տակ չի լինելու։ Դու պետք է լինես հայրենիքի կողմից, հայրենիքը հայրենիք կառուցելու կողմից։ Մեր եղբայր զինվորները շատ են ասում, որ հին զենք ա եղել, լավ զինամթերք չի եղել։ Իսկ ում եք ասում։ 2 տարի 6 ամիս, ում եք ասում։ Ռուսաստանում, Պուտինից, պայմանավորը և վարկանգից բացել զենք առնելու համար, մի քանի ժամը վեկանենք մի օր։ Ընդհանուր պայմանավորվածությունը ամեն ինչը վեկանենք մի ամիս, սա դակումենտացիան։ Եվ զենքի կրեր, բերեր, տեղադրեր, պահեստավորեր, այդ ամեն ինչն էլ տարուք ես։ 2 տարի 6 ամիս մեր այժմյան կառավարությունը ղեկավարում է։ 2 տարի 6 ամիս, իսկ հետո դրանից առաջ մեր կառավարությունը շեշտադրեն, որ մեզի հիմնական պետք է օդը փակել։ Անգամ դա լիարժեք չի արվել, ոչ թե լիարժեք չի, ես չգիտեմ ինչքան են արել անգամ։ Ընկեր իմ զինվորներ, ով է դրա մեջ մեղավոր, ինչու դուք չեք ուզում պատասխան, չէ՞ որ ձեր ընկերակիցներն են մահացել, ինչու չի փակվել օդը, նախնիները մեղավոր են, դա հասկացանք, սա Հայաստան մի հատ բան է, ինձ թվում է, որ իմ ծորը, որ գա իմ գերեզման խունկ վառելու, ու մոտը խունկ լուսկի չնի վառի, պետք է ասի նախկիններն են մեղավոր, մեր Լևոն պապի վախտվա, որ մի հիմի մենք լուսկի չունենք։ Մենք անդադ մեր մեղքը գցելով ուրիշների վրա, նախկինների վրա, մենք պետք է պատասխան տանք, եթե այսօր մի բան կոնկրետ եղել է իմ հետ եղել, ես այսօր կոնկրետ այս րոպեին պետք է պատասխան տամ այդ եղածի համար։ Իշտ մի օր առաջ ինչ ա եղել, դի կապ չունի։ Ամեն օր է, դա մի նոր օր է, ամեն տարի դա մի նոր տարի է, 2 տարի 6 ամիս։ Ինչ արել, ոչ մի բան, ժողովուրդ ջան, իսկ մեր զինվորները չեն ուզում պատասխան, ինչու, ինչու դուք հարց եք հղում, 2 տարի 6 ամիս, ինչ եք արել, դուք փորձում եք կամ չգիտեմ, ես չեմ կարում հասկանալ, ես ավելի շուտ վայնի ձևով կասեմ, եւ զինվորականությունը տենց ավելի լավ կմբռնեմ ասածը, եթե մի գեներալ հրաման է տալի, ոչ մայորն է բանատեղ դնում, ոչ պատպարկովնիկն է կուրսը, որ ինքը հրամանատվել, մեկը մեկից կուրսի չի, այսինքն գեներալ չի կարեմ հավաքի իր ենթականները իմ ձեռի տակ, դուք այդ գեներալի հետ քանի ժամ եք պատրաստվում հրամանով հետաք պատերազմի, իմ կարծիքը ոչ մեկը մի վարկյանը չեք էդ, այսը խնդիրը այն է, պարտված ղեկավարության հետ մենք չենք կարող նոր պատերազմներ վարել, չենք կարող փորձել նորից ինքնապաշտպանվել, բայց մեզ այս անգամ ոչ թե ինքնապաշտպան վրա պետք գալու, այլ հակահարվածել, որովհետև մենք ամեն ամիսը 1, 2 ամիսը 1, 3 ամիսը 1 չենք կարող ինքնապաշտպանել, զոհեր տանք նորից պայմանագրի, ինքնապաշտպանել, զոհեր տանք նորից պայմանագրի։ Ուրեսկանից հետո Հայաստանում մարդիկ կան, ուղեղներ կան, որ պլան են գրում, բերեք ռուսին ստիպենք մեր ուզածը անի, չէ ՆԱՏՕ-ին կասենք ՆԱՏՕ-ն կգա, այո ՆԱՏՕ-ն կգա, բայց ՆԱՏՕ-ն կարող է թուրքական զորքերի շարասյուննա, որտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, եվրոպական ոչ մի երկրի իր զինվոր այդ մեծ ֆինանսը ինքը չի ներդնի, որ զորք ուղարկի Հայաստան հայերին պաշտպանելու, անգամ բազա դնելու, իսկ դա որպես ամերիկան արի, բազա դնելու համար հեչիպես գոնը 6 ամիս պետք է գալ, ավելի հեշտ է ՆԱՏՕ-ի անդամ թուրքական զորքերը ուղարկել Հայաստան որպես ՆԱՏՕ-ի բազա, որպեսի պաշտպանի թուրքերից, այսպեսի ծիծաղելի վիճակում ենք հայտնվելու, մը դրեք նորից վայր ձեր հպարտությունը,
Ձեռք բերեք խոհեմություն ու փորձեք գտնել լավագույն լուծումները։ Մի ստիպեք ոչ մեկին, դուք չեք կարա։ Մի խափեք ոչ մեկին, նույնպես չեք կարա։ Եվ ճիշտ ասեք ճիշտը և առաջարկեք Ձեր տերությանը կամ տերություններին, համայն աշխարհին այնպիսի շահավետ առաջարկ, որպեսզի նրանք հանուն իրան շահի ձեզնից առաջ վազեն ու գան իրագործեն ձեր ցանկությունը։ Միայն այս ձևի շահավետ առաջարկի առաջարկման դեպքում մեր թիկունքին հայտնվեն լիքը ուժեր, որոնք ուզենան մեզ պաշտպանել։ Բայց ՆԱՏՕ-ին բերել Հայաստան, էլ եմ ասում, ՆԱՏՕ-ն դա մեր թշնամին է, որտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի երկրորդ հզոր բանակն է։ Այդ դեպքում նշանակում է, որ թուրքական զորքերը ազատ երկու մուտք կարան անել մեր երկիրը։ Մենք դա ենք ուզում։ Մենք ուզում ենք թուրքանք, որ ՆԱՏՕ-ի շնորհիվ թուրքական, ես էլ եմ ասում, եթե Ամերիկան ՆԱՏՕ-ն ուզենա զորք բերի, ստե թուրքը միանգամ ասի, ձեր ցավը տանեմ, բայց ես ձերոնցական չեմ, ես ամտամ Երևան մի հատ բազա սարքի, մինչև Ամերիկան զորքերը բերի։ Ու մենք ինչ մտածում ենք, Ամերիկան պետք է Ռուսաստանի հետ պատերազմելուց մտահոգվի ու Հայաստանին ժերտվա է տալու։ Ո՞վ է մտածել, որ մեզ ժերտվա ենք տալու, ոչ ոք։ Հանուն իրեն շահի, նրանք պատրաստ են ամեն ինչ ժերտվա տալ։ Դրա համար մենք պիտի կանենք այնպիսի շահավետ առաջարկ անենք, որ ոչ թե մենք դառնանք ժերտվան, այլ մեր թշնամին։ Դա է պետք, դրա մասին մտածեք, ովքեր ուզում են հայրենիքին օգնել իրենց մտքով, ձեր պլանի հիմքը պիտի ընկնի դա։ Շահավետ առաջարկ։ Նա, ով արդեն ունի զենք ու զորք մեր երկրում, դա ուզենք չուզենք ռուսականն է։ Հետևաբար փորձեք Ռուսաստանին առաջարկել այնպիսի առաջարկ, որ միջև ստորագրելուց հետո չհասցնեք ռուսական ձեռքը սխմել, նրանք արդեն վազեն մեր հողերը հետ բերելու։ Եթե ուզում եք, նորից մենք ձեռք բերենք մեր վե տարածները հետ բերենք։ Երկրորդը, ուզում եի առանձնանալ հայ մորանալ Փաշյանի ասացին մեր Շուշի քաղաքի համար, երեխեք։ Երեխեք, ես կխնդրեմ բոլորդ գրեք Շուշի, սրճանեք, նկարները նայեք։ Այդու խեղճուկ չգիտեմ ինչ քաղաք անվանում Փաշյանը Շուշիին։ Դա իր բերում է իր անգագիտությունը, որ չի կարող ինքը ճիշտ կազմի իր խոսքը։ Նախ ես նայցի Շուշին ու կասեի, ես առաջ անգամ էի ճիշտ ասած տենում, ցավոք սրտի ես միջև Տաթևի վանք եմ գնացել, նայց այն կողմ Հայաստանը, Լեռնային Ղարաբաղ ես չեմ տեսել, դա գիտեմ, որ շատ սիրուն տեղ էր Լեռնային Ղարաբաղում։ Ինչևից է, բայց անկախ ամեն ինչից, ես նայցի նկարներին, ժողովուրդ ջան, անգամ Երևանում այդպեսի գեղեցիկ տեղ չկա ոչ մի թաղամասում։ Այդ որ Հյուսեին Պողոտան սարկերի ձևական դրսի բան սենց, միանակ այնտեղի տաճարը իր բակով, այդ ձևի գեղսկություն ես չէի տեսը։ Ու մենք մեր գոհարը թողում ենք թշնամու։ Ու Շուշին ասում ենք այդ ինչ քաղաքա, երկու տարի վեց ամիս նստած էիր։ Ինչն էր պակասած քաղաքը, մեթե լրացնեիր։ Երկու տարի վեց ամիս, ու հրե նստած ես։ Չի կարող հայրենիքը, երկիրը սիրող ղեկավարը փնորի ու վարկաբեկի իր քաղաքները, իր երկիրը։ Եթե դու չես կամ ղեկավար ես, մի քցի մեղքդ ուրիշների վրա կամ փնորի։ Ես ասում եմ, ես նայեմ Շուշիի նկարները, խնդրում եմ մտեք նայեք, ինքը մեծ քաղաք չի, ինչպես ես հասկացա, ու ջրի քաղաք է, բայց շատ
Գեղեցիկ կրիչները նայում ես։ Շատ լավ կրիչներ են, ծակմա ժանգոտած Երևանի կրիչներ չէ, մեթերը Երևան նայեք դուք։ Երևանի տանիքները նայեք, ինչ ժանգոտած վիճակում է, մանավատ 5 հարգանիները, խրշովկեքը բաները, մեթ նայեք։ Ու դուք ու վարչապետը տես բանակ կարում ասի, ինչը հոգներ էլ ինքը այդ քաղաքից հազիվ ազատվակ, այդի ձեր գեր պրանների ոսկորներ ձեր բգում հազիվ ազատվեցիք դուք, դա էր ձեր ուզածը, ազատվել Շուշիից, դու գեր այդ պրան գծողների, որ դրսից ձեր համար գծրեն ու դուք վարձված աշխատում եք, նրանք ձեր ժերտվա են տարում, ոչ ոք, ոչ մի երկիր չի պաշտպանում ու չի սիրում դավաճաներին, ու տեղ չի տալու, որ օպեին է ցանկացած դավաճան այրևս երկրորդ երկրին պետ չեկա, իր օպեին ուղղակի կվերացնեմ, որ սա ինքը ոչ մի բան այրևս չկանա բացահայտի իրականում ինչա տեղի ունեցել, երկրի ղեկավարը պիտի սիրի իր քաղաքները, ցավոք սրտի մենք տենց ղեկավար չունեցանք 30 տարվա մեջ, եվ մենք ասում ենք այս 30 տարի ինչ ա կատարվել, այդ 2 տարու կեսները մեջը, եթե չեք մոռանում, Փաշինյանը 2 տարու կեսները մեջ նա մտնում, չունեցանք ղեկավար, որ ինքը սիրի ու հպարտանա մեր քաղաքներով, մեր մշակույթով, մեր գրողներով, մեր կոմիտասով, մենք չունեցանք, եվ մեզը շատ են ոչ հպարտանում են, ոչ սիրում են, ոչ տեղյակ են, դպրոցները չեն կրթում մեզ համապատասխան, որտեղ գրքերը ասված գիտի մեր համար ովքեր են գրել, ինչ անհայտ մարդիկ են այդ գրքերը գրում, որ մենք սովորենք, ուղի են դրսից վճարում, որ մենք մեր համար գրքեր գրենք, որ սովորենք, ով պետք է այդ հարցի պատասխանը տա, ով է մտահոգված, որ մենք դառնանք հանճարներ, ոչ ոք, մենք մեր եւ կրթություն ենք տվել ուրիշների ձեռքը, եւ մենք մեր ֆինանսական ու դիվանագիտական ամեն ինչ ենք տվել ուրիշների ձեռքը, Ժողովուրդ ջան, չգիտեմ ինչ եք որոշում ամր մեկը ձեր համար, ում կողմնակից եք, ում կողմնակից չեք, անգամ եթե ինչ-որ մեկի կողմնակից եք, կապ չունի, պատրաստվեք պատերազմի, պատրաստվեք, այսօր բանից, հենց հիմիկ բանից, եթե ուզում եք խաղաղություն, այսօր ես քանը Ժողովուրդ ջան, սաղիթ հաջողություն ու աղը նորից կհանդիպենք։